Ունեմ 9 երեխա, 4 երեխա։ Մեր դպրոցում են հաճախում 9-րդ, 6-րդ, 4-րդ եւ 2-րդ։ 7 աշակերտ են, որից 4-ը իմս են։ Գյուղում չունեն երեխաները ապագա, առհասարակ ոչ մի երեխա։ Աղջիկս սովորում է Երևանի Ժողինստիտուտի սերվիս բաժինը։ Մյուս աղջիկս ամուսնացած Ախլաթյանի գյուղում, հեսա շուտով թոռնիկ կունենամ, տղաս նշանված է, պատրաստվում ենք ամուսնացնենք։ Էն մի աղջիկս էլ գյուղինստիտուտի հաշվապահական բաժինն է սովորում առաջի կուրս։ Իմ 6 երեխեն էս գյուղում են ծնվել, էս գյուղում են մեծացել, ուսումն էլ են առել էս գյուղում, ամուսնացել էլ են էս գյուղից, նշանվել էլ են էս գյուղից, էլ ոնց ասեմ, բանակ էլ են գնացել, եկել են էս գյուղից, իսկ էն փոքրերս, երեք փոքրերս ծնվել են Արցախում, Քաշաթաղի շրջանի Երիցվանք համայնքում։ Հիմա էլ ամուսինս մահացել արդեն 8 ամիս է, չարորակ ռակ ա ունեցել, ուռուցք ա ունեցել։ Իմ 9 երեխայի հետ ապրում եմ ստեղ։ Իմ երեխեքը շատ խելոք, կազմակերպված, կեսը կարող է թափետ բերի, էն տղես ամեն ինչ անում է, ամեն ինչ։